խաղաղության եւ սիրո մեջ է գործում Աստված։ Եւ իրական սերն ու ներքին խաղաղությունն են բարիք դառնում թե անհատի եւ թե ժողովրդի համար։ Ազգը զորեղ է եւ պետությունը անսասան, երբ անխաթար են նվիրական արժեքները, ավանդույթներն ու նախնյաց ժառանգությունը, երբ որևէ պատրվակով չի ձևախեղվում պատմական հիշողությունը, կասկածի տակ դրվում մեր Սուրբ Եկեղեցու բազմադարյա առաքելությունը։ Այսօր ընդդեմ եկեղեցու կատարվող պառակտիչ գործողությունները, որ արդարորեն առաջ են բերում մեր հավատավոր զավակների ընդվզումը հայրենիքում եւ սփյուռքում, չունեն որևէ արդարացում եւ չեն ունենա շահեկան արդյունք։ Եկեղեցին չի պատկանում որևէ դարաշրջանի, որում ապրում է, այլ միայն Քրիստոսին։ Առաքելահիմն հայոց եկեղեցին Քրիստոսահաստատ Սուրբ Էջմիածնով երկնավորի շնորհն է մեր ժողովրդին, ազգանվեր, հայրենաշեն ու հայապահպան իր ծառայությամբ։